Նախասեմ, որ երբ ինձ առաջ արգեցին, ես միանգամից համաձայնեցի, որովհետև գիտեի, որ կապված է մեր երեխաների հետ։ Ասեմ, որ UNICEF-ի դեսպան դառնալը ինձ համար մեծ պատիվ է, և ես պատրաստ եմ UNICEF-ին աջակցել Հայաստանում պաշտպանել յուրաքանչյուր երեխայի առողջ ապրելու իրավունքը։ Յուրաքանչյուր երեխա իր երազանքներին ու նպատակներին հասնելու համար նախ պետք է առողջ լինի ու դե իհարկե առողջ ծնվի։ Երեխաներին պետք է իմ կարծիքով մեր երեխաներին պետք է ոգեշնչել, ստեղծել նպաստավոր պայմաններ, որպեսզի նրանք առողջ ապրելակերպ վարեն և առողջ ծնվեն։ Իմ կարծիքով վաղ տարիքում ճիշտ և առողջ ծնունդը նպաստում է ոչ միայն ֆիզիկական առողջության, այլ նաև ուղեղի զարգացմանը։ Դրա համար ես որոշել եմ, որ ընդունեմ այդ առաջարկը, դառնամ դեսպան և աջակցեմ մեր երեխաներին։ Շնորհակալություն։ Հերթով հարցեր, հա։ Հարցերն ասեմ, որ մոտակա դեկտեմբեր ամսվանից կսկսվի մեր նախապատրաստական փուլ օլիմպիական խաղերի, առաջի հավաքը ծաղկաձորում է, և դրանից հետո հունվարի վերջ մասնակցելու եմ Նից քաղաքում միջազգային մրցաշարի, ու դրանից հետո փետրվարին Եվրոպայի առաջությանը, եթե վնասվածքը աշխարհի առաջության երևի բոլորդ գիտեք վնասվածքը ստաց է, եթե վնասվածքը լիարժեք ավագին մաս լինի։ Երեխաների իրավունքների վիճակը իմ կարծիքով լավ վիճակում է մեր երկրում, բայց տեսեք, մինչև ես տեղեկացրել եմ, որ մինչև 5 տարեկան երեխաների 18%-ը մեր երկրում երկաշեն և 4-5%-ը թերսնված, և դա իմ կարծիքով լուրջ պրոբլեմ է մեր երկրի համար։ Շատ կարևոր է, որ երեխան վաղ տարիքում առողջ սնունդ օգտագործի, որովհետև իր զարգացման համար դա շատ կարևոր է։ Ֆիլմի համար այսօր երեխեքի հետ է կապված, իմ կարծիքով այսօր ուրիշ բանի համար է կապված։ Yes. Thank you.